11 ական հայտնաբերվեց ողջ մնալու արվեստակումբի անցկացրած ուսումնավարժանքների ընթացքում։ Մասնակիցներն ականները տեսան պատահական անզեն աչքով։ Նույն օրը Երևանից ժամանած սակրավորները որոշակի ուսումնասիրություններ անցկացրին, բայց նոր ական չհայտնաբերեցին։ Հումանիտար ականազերծման և փորձագիտական կենտրոնի անձնակազմը ուռի կոչվող վայրում վաղ առավոտից նորից վերսկսեց որոնողական աշխատանքները, նպատակ հետապնդելով վերջնականապես մաքրել տարածքն ականներից ու այն դարձնել անվտանգ։ Փորձագիտական կենտրոնից պաշտպանության նախարարության ներկայացուցիչներ եւ մեր կողմից ուրեմն որոշվեց, որ հրավիրվեն մասնագետներ եւ հրավիրվեցին մասնագետներ, եկան մասնագետներ այդտեղում, տեղանկա ամբողջությամբ ուսումնասիրության ենթարկեցին։ Աստված մի արասե գուցե էլ նորից ականներ կան եւ աստված մի արասե գուցե այդ ականները լինեին ոչ ուսումնական։ Ականորսիչ, հենց այս սարքի միջոցով է իրականացվում ականների հայտնաբերումը։ Համապատասխան փորձաքննությունից հետո նոր պարզ է դառնում դրանք ուսումնական են, թե մարտական։ Հայտնաբերելու ձեռքով ըստ սարքի ականը տեղում կամ ոչնչացվում, կամ եթե հնարավոր է տեղափոխվում, բերվում է անվտանգ վիճակի, տրանսպորտային վիճակի եւ տեղափոխվում այլ տարածք։ Ամբողջ տարածքն ուսումնասիրվել է հենց այս սարքով։ Հատուկ ձայնային ազդանշանը վկայում է այն մասին, որ տեղում մետաղի առարկա կա։ Ական է այն, թե ոչ սակրավորը պարզում է հատուկ ձողի միջոցով։ Կասկածները հաստատվեցին գտածոն հակատանկային ական է։ Իր մեջ ավազ է, սովորական ավազ։ Սա ընդհանրապես ծանրության համար, որպիսի ականի 7 կիլո, 10 կիլո, 15 կիլո ինքը քաշ ունի, որպիսի այդ քաշը ապահովի։ Ոչ մի պայթուցիկ նյութ չկա, ոչ մի պայթուցիկ չկա, առավելևս հանածավրայից չկա։ Այսինքն եղել է, բայց հանվել է, պայթած է միգուցե։ Չէ, այ նայեք, ամբողջ ավազով լցված է։ Ինքը ոնց որ ավազը լցրած է եղել, ուսումնական ականների մեջ ավազ է լցվում։ Ականի հայտնաբերումից հետո մասնագետները շտապում են որակավորել։ Պարզվում է գտնված ականը մայիսի 1-ին հայտնաբերվածների նման ուսումնական է եւ որևէ վտանգ իրենից չի ներկայացնում։ Ինքը 100% անալոգ է մարտական ականին, բացառությամբ իր մեջ չկա ոչ մի գրամ, ոչ մի տեսակի պայթուցիկ նյութ եւ պայթեցման միջոց։ Պայթուցից էլ չունի, ինքը չի պայթի։ Շաղախը կամ մեջի ավազը, ավազից շաղախից է անալոգ է նույն տեսկով, քաշով եւ արտակինով մնում 1-1-ին 100% նման են։ Այն որական ուսումնական է, դա հարցի միայն մի մասն է։ Ուսումնավարժանքներից հետո ըստ ընդունված կարգի տարածքն անհրաժեշտ է մաքրել, ինչը չի կատարվել։ Հիմա արդեն դժվար է ասել ականները որ թվականին ինչ նպատակով են հայտնվել տարածքում։ Եվ որ 90-ական թվականներին սովետական միությունը քայքայվեց, մենք գտնվում ենք նախկին սովետական Զորամասի հարակից տարածքում, հնարավոր է, որ այդ զորքը գնալուց հետո սովետական բանակը դուրս Հայաստանից դուրս գալուց հետո որոշակի ականներ, որոնք պիտանի չեն եղել, անպիտան եղել, ուսումնական ականներ էս վերել թափել են զորակում։ Մարտական ական հայտնաբերելու պարագայում անհրաժեշտ է պահպանել դրանց վնասազերծման բոլոր կանոններն ամենայն պատասխանատվությամբ։ Փոքր սխալն անգամ կարող է ճակատագրական լինել սակրավորի համար։ Մենք ցավոք սրտի դեպքեր ենք ունեցել, երբ որ մարդիկ առանց իմանալու, առանց ճանաչելու, առանց իմանալու ինչպես վարվել ականի հետ, տեղափոխել են, տեղաշարժել են եւ դրա պատճառով տեղի ունեցել ականապայթունային պատահար եւ մարդիկ վնասվել են։ Բացառված բան չի եղել, բայց եթե մարդը իրազեկված է, գիտե ինչ անել, ինչպես վարվել ականի հետ, նա հնարավոր չի որ վնասվի։ Լիներ մարտական, ուրեմն շատ բաց հետևանքներ կունենար։ Սա էս անպայման պետք է զգուշացնեմ, ցանկացած մարդ, մանավանդ մեր երեխեքը, հա, երբ որ մի բան տեսնում են, երբևիցե ձեռք չտան, երբևիցե մոտ չգան։ Կոնկրետ այսինչ տեղը հնարավոր է, կարող է պատահել, եւ եթե ունենամ առանց որևիցե մեկին ասելու, ինքս կկատարեմ, այսինքն գրավիրեմ մասնագետներին ես աշխատանք կկատարեմ։ Սակայն չունեմ նման ինֆորմացիա։ Պլանավորում որպեսին, քանի որ ինֆորմացիա չունեմ, պլանավորել որևիցե մի բան չեմ կարող։ Ես դրա համար խնդրում եմ եւ նորից եմ կրկնում, դիմում եմ մեր ժողովրդին, հայտնաբերելու դեպքում ահազանգել մեզ։ Ականազերծման աշխատանքներն այս կանով կսահմանափակվեն։ Գյումրիում դեռ կան տարածքներ, որտեղ ականների առկայությունը չի բացառվում, սակայն այդ վայրերում ուսումնասիրություններ կիրականացվեն միայն համապատասխան ահազանգի առկայության պարագայում։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։